Հայաստանը փակել է Արցախի էջը, արտգործնախարարության հայտարարությունն ու մասնագետների գնահատականը։ Արցախը Ադրբեջանի կազմում հեռանկար չունի, Բաքվում խոսել է Արցախի նախկին արտգործնախարարը։ Կրակում է ու խաղաղություն խաղում, Ալիևը մանևրում է, Երևանը հերքում Բաքվի ստերը։ Նավթադոլարները լույս են տալիս Միացյալ Նահանգներում, նոր գործարք Բաքու-Վաշինգտոն հարաբերություններում։ Տարբերել իրականը կեղծից, սնկի պես աճում են անհայտ ծագման տելեգրամ ալիքները։ Տեսախցիկներ մանկապարտեզներում, բայց ոչ ծնողների տեսահասկման համար։ Ոչ թե Դոլյա Վարավսկայա, այլ Գասպադա Աֆիցերի, ցմահ դատապարտյալների բունտի երգը։ Մինչև 300,000 գումար ստանալիս վստահ մի եղեք, պեկը կարող է կասկածել ու ստուգել։ Հայոց պատմությունից եկեղեցու պատմություն ու ռազմագիտություն, պատահական են փոխվում դասագրքերը։ Եվ անհուսալի վարկերից ամսական մարում եկամտահարկի չափ, համակարգում ավելի քան 3000 հայտ կա։ Բարի երեկո հարգելի հեռուստադիտող, օրվա գլխավոր ժամն է կարևորի մասին, ես Հայկ Նավասարյանն եմ։ Եվ այսպես թողարկումը սկսենք Արցախյան հարցի վերաբերյալ արտգործնախարարության մեկնաբանությունով, ինչը փոթորկել է մասնագիտական շրջանակներին։ Արտաքին գերատեսչությունը հղում անելով Արցախի նախագահի ստորագրությամբ Արցախի պետության էջը փակելուն, նշում է, թե այդ պահից խնդիրը դուրս է եկել Հայաստանի եւ Ադրբեջանի միջև միջպետական հարաբերությունների օրակարգից։ Մինչդեռ քաղաքագետները պնդում են, նախ Արցախի սահմանադրությամբ նախագահը լիազորություն չուներ լուծարել ժողովրդի ստեղծած պետությունը, երկրորդ Սամվել Շահրամանյանը բացատրել է իր այդ քայլը եւ որոշումը բեկանվել է, երբ Արցախի ժողովրդին այլևս վտանգ չէր սպառնում։ Եվ վերջում Արցախի հարցը օրակարգից հանելը արգելում է հենց Հայաստանի մայրօրենքը։ Ալիևն ում տեսնում է, ում հետ խոսում է, հիշում է հայերին։ Գերմանիայի նախագահն էլ առանց Ալիևի ստերի բեռի չմնաց։ Ֆրանկ Վալտեր Շտայնմայեր Իլհամ Ալիև համատեղասուլիսում հայտարարեց, թե բանակցություններում գլխավոր խոչընդոտը եղել է այն, որ մինչև 2024 թվականի հունվարը մեջբերում Հայաստանը հաստատակամորեն փորձում էր խաղաղության պայմանագրում ներառել այսպես կոչված Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ճակատագիրը։ Այսպես եղել է, թե ոչ, արտգործնախարարությունից են պատասխանել լրատվամիջոցի հարցմանը, ասել են, թե Արցախի կորստի հրամանագրի ստորագրումից հետո հարցը օրակարգից դուրս է եկել։ Լեռնային Ղարաբաղի հայության բռնի տեղահանության եւ Լեռնային Ղարաբաղի լուծարման վերաբերյալ հրամանագրի հրապարակումից հետո խնդիրը դուրս է եկել Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության միջև միջպետական հարաբերությունների կարգավորման օրակարգից։ Ադրբեջանն Արցախում իրականացրել է էթնիկ զտում ու ցեղասպանություն, քաղաքագետն է հիշեցնում, ասում է, եթե այս հարցը պաշտոնական Երևանի օրակարգում չկա նաև Ադրբեջանի հետ բանակցություններում, ապա ինչի կարող լինել նաև միջազգային որևէ հարթակում։ Դրա վտանգավոր հետևանքները ըստ փորձագետի կլինեն անխուսափելի։ Բաց թողնելով Արցախի հարցի շրջանակներում այս հանցագործությունը քննարկելու հնարավորությունը, Հայաստանը բաց է թողնում նաև դրա հետագա կրկնության դեմ պայքարի բոլոր հնարավորությունները։ Քաղաքագետը զգուշացնում է, այդ կրկնությունը բացառված չէ։ Ադրբեջանը պահանջում է, որ իրեն տրվի Զանգեզուրի միջանցքը, այսինքն Հայաստանի Հանրապետության տարածքից ռազմավարական նշանակության ահռելի մի կտորի բռնազավթում է նշանակելու եւ Հայաստանի ինքնիշխանության ոտնահարում ու ստորացում է նշանակելու եւ այս պայմաններում էթնիկ զտման ու ցեղասպանության քաղաքականությունն է, որը եթե դու մի հատվածը լրիվ անտեսում ես, քո հանդեպ հիմա կիրառվում են արդեն դրա շարունակությունը։ Արցախի հարցը միջազգային քաղաքական օրակարգից հանելը արգելում է նաև Հայաստանի օրենսդրությունը։ Քաղաքագետը հղում է անում անկախության հռչակագրին ու Գերագույն խորհրդի 1992 թվականի հուլիսի 8-ի որոշմանը, որը գործում է։ Բառացի ես ես համար կարդամ։ Հայաստանի Հանրապետության համար անընդունելի է համարվում միջազգային կամ ներպետական ցանկացած հաստատում, որտեղ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը նշված կլինի Ադրբեջանի կազմում։ Հիմա այսօր մեր սահմանադրությունը գործում է, կա նաև ցեղասպանության կանխարգելման կոնվենցիա, որը Հայաստանը նույնպես ստորագրել է, եւ այդ կոնվենցիայով նույնպես պարտավոր է պայքարել ցեղասպանության դեմ, որը հենց իրեն է վերաբերում։ Մոռանալ նշանակում է համակերպվել մյուս բոլոր պահանջներին, այստեղ է Արցախի հարցը բանակցությունների սեղանից հանելու ամենամեծ վտանգը։ Չպատժվող ագրեսորը կարող է դիմել նոր գործողությունների ու եթե տուժողը, այս դեպքում Հայաստանը հանցագործի հետ այսպես ասենք խնդիրներ պարզելու ոչինչ չունի, ապա միջազգային հանրությունը դժվար թե խառնվի գործին։ Տիգրան Ուիկուրղինյան, ժամը լրատվական։
Բաքվի ռազմական դատարանում այսօր ցուցմունք է տվել Արցախի հանրապետության նախկին արտգործնախարար Դավիթ Բաբայանը։ Ադրբեջանական լրատվամիջոցների տեղեկացմամբ Բաբայանը պնդել է, որ որևէ պաշտոնատար անձ, այդ թվում ինքը, Ադրբեջանի հետ Արցախի ինտեգրումը հեռանկարային չեն համարում։ Հիշեցնեմ, Արցախի նախկին պաշտոնյաներին մտածածին ծանր մեղադրանքներ առաջադրելով Բաքուն փորձում է հոգեներգործում միջոցներով Արցախի ռազմաքաղաքական ղեկավարներից ցուցմունքներ կորձել տարածաշրջանում սադրանքի համար հող նախապատրաստելու համար։ Ու գրեթե ամենօրյա ռեժիմով է թշնամին ստուգում մեր նյարդերն ու փորձում պարզել, երբ կլցվի համբերության բաժակը, որ նոր էսկալացիա հրահրի։ Արցախը օկուպացրածը այս օրերին կրկին սկսել է մեծաբերան հայտարարություններ անել, թե մենք իբր խաղաղասեր չենք, ավելին ձգտում ենք ցեղասպանել իրենց ու պատրաստվում ենք պատերազմի։ Այս ստերը տարածողը սակայն մոռանում է ծպտուն հանել, թե ով է իրականում կրակում Սյունիքի սահմանին։ Իմ գործընկեր Սիրանուշ Մուրադյանին Խոզնավար համայնքի վարչական ղեկավարն է պատմել թշնամու գիշերային արկածների մասին։ Ռամադանի ընթացքում կրակում էին, հետո մի քանի օր հանդարտվեցին ու հիմա էլ շարունակում են կրակել։ Խոզնավարի ղեկավարն է պատմում։ Կրակոցները նույն ձևին, նույն ժամերին լինում է։ Որ ժամերին են լինում։ Ժամը 10-20 բան սկսում է։ Երեկոյան 10-20-ից սկսում են կրակել։ Հա, 10-20, 12-20, 3-20 կամ պես։ Տևականությունը ինչքան է, երկար են կրակում։ Հա, չի կարող եմ 5-10 բան պուշտ։ Մերոնք պատասխանում են, թե իրենց կողմից է միայն։ Ոչ մի անգամ։ Իսկ ի՞նչ տրամադրություն է գյուղում։ Ժողովրդական մատիրագործին իրեն բնական հունով իրենց աշխատանքներն բան չկա, որ ասեմ վախեցած են, խառնում են։ Արդեն մի քանի օր է նա կրակում է Սյունիքի ուղությամբ, կրակում է քաղաքացիական բնակչության բնակելի գյուղերի ուղությամբ, չքմեղացած ու նաև ռեժիմով կեղծիք տարածելով, թե հայկական կողմն է կրակում։ Ինչ հարց է լուծում Ալիևը, որքան Իրանը զգաստ է ու զինանոցը թիվ 1 պատրաստության է բերում, սպասելով Միացյալ Նահանգներից հարվածի, այնքան Ալիևը ակլորացած զենքի փողը ուղղում է դեպի Սյունիք։ Դատելով միջազգային ընդհանուր իրավիճակից, ադրբեջանական կողմը այս պահի դրությամբ դեռևս չունի հստակ պատկեր, թե ինչպիսի արձագանքներ կլինեն տարբեր դերակատարների կողմից, եթե իրենք գնան ագրեսիվ գործողությունների։ Խոսքը իհարկե ավելի լայնամասշտաբ գործողությունների մասին է։ Այս կրակոցները մի կողմից ուժի սպառնալիքի կիրառում են, մյուս կողմից նաև նպատակ ունեն հասկանալու տարբեր մայրաքաղաքներից եկող հնարավոր արձագանքներ, որպեսզի իրենց հետագա գործողությունները պլանավորեն։ Բաքուն հիմա նաև տնտեսական խոճապի մեջ է, նկատում են մասնագետները, նավթի գինն այստեղ կտրուկ է անկում ապրում։ Հիմա նախնդիր ունի նաև սեփական տարածքում հանդարտություն պահելու ու հերոս ակլորի իր դերի մեջ էսկալացիոն ֆոնն էլ պահում է։ Ուղիղ իր վերահսկողությամբ աշխատող պետական TV-ով Աստծո ամեն օրն է հայատյացություն սփռում։ Մեծ վերլուծական կոչվող թողարկումով պնդում են, թե հարկավոր է միջազգային հանրությանը համոզիչ բացատրել, որ հայկական կողմը խաղաղության չի ձգտում։ Ադրբեջանցին ասում է, հայերը գենետիկորեն խաղաղասեր չեն։ Genetik kodunda sülh adlı heç nə yoxdur. Նրանց գենետիկ կոդում չկա խաղաղության ձգտում, այլ կա ահաբեկչության, վանդալիզմի, զավթողականության ու ցեղասպանելու ցանկություն։ Հետո պնդում է անում, թե հայերը թայմ-աութ են վերցրել ու պատրաստվում են նոր պատերազմի։ Ամենևին չի խոսում իհարկե այն մասին, որ հայկական կողմը ասում է, պատրաստ է հետաքննել Ադրբեջանի պաշտպանության նախարարության հաղորդագրությունները հիմնավորող փաստերը, դրանք Հայաստանին փոխանցելու պարագայում։ Շրջանցում են նաև առաջարկը հրադադարի խախտման հետաքննող մեխանիզմ ստեղծել, կիրառել հետաքննել տոտալ լռությունը։ Այս ուղղությամբ քայլ չեն անում։ Ավելին, իրենք կրակում են ու Ադրբեջանի արտգործնախարարությունն այս օրերին Հայաստանին մեղադրում է ոչ միայն ադրբեջանական դիրքերի ուղղությամբ կրակելու, այլև սահմանին լայնածավալ կուտակումների, նաև հարձակողական սպառազինություն տեղակայելու համար։ Ստերի ֆանտաստիկ շարք է իհարկե, բայց բեմականացման բեմն ավելի են բարձրացնում, պարզաբանում պահանջելով Երևանից։ Ինչ խոսք, մաստեր կլաս է, կեղծավորության։ Սիրանուշ Մուրադյան, Ժամը լրատվական։ Ականի պայթյունից 3 վիրավորված 4 ադրբեջանցիների դեպքը վկայաբերելով Բաքուն դիմել է միջազգային հանրությանը ականազերծմանը խոչընդոտելու համար Հայաստանին պատասխանատվության ենթարկելու կոչով, նշելով, որ 2020-ի պատերազմից ի վեր ականների պայթյունից 392 մարդ է զոհվել կամ վիրավորվել, Ադրբեջանը շարունակում է պնդել, թե իբր Հայաստանից Ադրբեջանին փոխանցված ականազերծման քարտեզների ճշգրտությունը կազմում է ընդամենը 25%։ Ադրբեջանը միջազգային հանրությունից պահանջում է ճնշում գործադրել Հայաստանի վրա ականապատ դաշտերի ճշգրիտ քարտեզները փոխանցելու համար։
Իսկ այս ընթացքում Բաքվի նավթադոլարները սկսում են լույս տալ նաև Միացյալ Նահանգներում։ Կոռուպցիայի մեջ թաթախված Ալիևների ընտանիքի հետ կապված ավիաընկերությունը նոր գործարք է կնքել ամերիկյան կառավարական բանկի հետ ու սկսել թմբկահարել այսպես կոչված հաջողությունը, մինչդեռ հայ-ամերիկյան ռազմավարական կոչվող գործակցությունը դեռ թղթի վրա է։ Ադրբեջանական Silkway ավիաընկերությունը միջազգային մամուլի ուշադրության կենտրոնում շատ է հայտնվել։ Վերջին նյութարումը 2022-ին էր, երբ Washington Post-ը հետաքննեց ու պարզեց, որ աֆղանական պատերազմի ամենաթեժ փուլում Ադրբեջանն ԱՄՆ-ի ու դաշնակիցների համար բացել է օդային տարածքը, փոխարենը ստանալով ավելի սերտ դիվանագիտական համագործակցություն ու $369 միլիոն պայմանագրեր Silkway-ի հետ։ Զենքի փոխադրումներով աչքի ընկած ընկերությունը, որից ի դեպ բաժնեմասեր ունի նաև Ալիևների ընտանիքը, 3 տարի անց դարձյալ ամերիկյան կողմից կառավարական Exim բանկից $339 միլիոն վարկ է ստացել Boeing ինքնաթիռներ ձեռք բերելու համար։ Անշուշտ անձնական բիզնես շահերի համար են աշխատել ու լավ են աշխատել Ադրբեջանի լոբիստները։ Փորձագետներն ասում են, նախ սովորական բիզնես գործարք է, հետո նոր քաղաքականություն։ Երբ որ այսպիսի գործարքներ քննարկում են, արդեն նախնական փուլում բոլոր ընկերությունները անցնում են կլիրենսի գործընթացը։ Ստուգում են ամեն ինչ։ Իրանք չեն կարող չտեսնել, որ իրանք Սերբիայից զենք են կրում, Թուրքիայից զենք են բերում, Իսրայելից զենք են բերում եւ այլ մի շարք երկրներից։ Անցած նոյեմբերին բանկի ներկայացուցիչները մեկնել էին Բաքու մասնակցելու COP29-ին։ Իսկ Silkway այն ընկերությունն է, որը COVID-ի տարածման սկզբնական շրջանում առաջին օգնությունն է տարել Միացյալ Նահանգներ։ Բաքուն վաղուց էր աշխատում այս գործարքի կնքման համար։ Հասկանում է, որ փողերը բույր չունեն։ Ադրբեջանը առաջից բնականաբար օգտվեց եւ շատ են ռեպորտաժները, որտեղ ցույց են տալիս, որ առաջին օգնությունը Միացյալ Նահանգները է առաքվում հենց Silkway-ի օգնությամբ։ Այնպես որ ադրբեջանցիք շատ ակտիվ աշխատում են այս ուղղությամբ, այդ միջոցները սերության ծախսելու են ամերիկյան շուկայում իրենց կարիքները հոգալու համար։ Բիզնեսը այդուհանդերձ շատ կարևոր գործ է անում ցանկացած երկու պետության միջև հարաբերությունների տեսանկյունից, իսկ Թրամփով բիզնեսմենը իր մտածելակերպով բնականաբար նման տեսակի գործարքներին առաջնահերթություն է տալիս։ Այստեղ չենք կարող չհիշել հայ-ամերիկյան ռազմավարական պետական համագործակցությունը, որը դեռ որևէ տեսանելի արդյունք չի բերել։ Վաշինգտոնն այս մասին հետևողականորեն լռում է։ Հայաստանի արտգործնախարարի այցից հետո նորություններ չկան։ Սրան զուգահեռ Ալիևն ամեն ինչ անում է Թրամփին դուր գալու համար։ Ընտանեկան բիզնես գործարքները հաջողում են, պետականները փաստորեն մնում թղթի վրա։ Այսօրվա Հայաստանը հակված է նրան, որ ավելի ցենց ինչ որ սիրուն փաթեթ անի, առանց որևէ բովանդակության, օրինակ ստորագրել Միացյալ Նահանգների փաստաթուղթը, որը ոչ մեկ չի կարող ասի, որ ինքը այսօր լիովին ռելևանտ եւ ակտուալ է։ Թրամփը դեռ չի որոշել Բաքվին ռազմական օգնությունը արգելող 907 բանաձևի ճակատագիրը։ Ըստ Ամերիկագետի որոշման մասին ավանդաբար կոնգրեսին հայտնում է այս ամսվա վերջին։ Կամ Թրամփը կշրջանցի բանաձևը եւ կսկսի ակտիվ աշխատել Ադրբեջանի հետ, կամ չի շրջանցի եւ Ադրբեջանը կմնա սանկցիաների ցուցակում։ Բայց չմոռանանք, որ Վաշինգտոնի լայն փակած աչքերի առաջ են վստահաբար հաստատել Ալիևի պատվերները կատարող ավիաընկերության վարկը։ Տիգրանոյ Գուրգինյան, ժամը լրատվական։ Լրատվական երեկոն շարունակվում է, առջևում թողարկման երկրորդ հատվածն է։ Տարբերել իրականը կեղծից, սնկի պես աճում են անհայտ ծագման տելեգրամ ալիքները։ Տեսախցիկներ մանկապարտեզներում, բայց ոչ ծնողների տեսահասկման համար։ Ոչ թե Դոլյա Վարավսկայա, այլ Գասպադա Աֆիցերի, ցմահ դատապարտյալների բունտի երգը։ Մինչև 300,000 գումար ստանալիս վստահ մի եղեք, պեկը կարող եք կասկածել ու ստուգել։ Հայոց պատմությունից եկեղեցու պատմություն ու ռազմագիտություն պատահական են փոխվում դասագրքերը։ Մենք կրկին ուղիղ եթերում ենք, շարունակենք թողարկումը, այժմ միջազգային լրահոս։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի սպառնալիքների ֆոնին Իրանը նախընտրում է անուղղակի բանակցությունների ճանապարհը։ Մենք հավատարիմ ենք մնում դիվանագիտությանը եւ պատրաստ ենք Միացյալ Նահանգների հետ ոչ ուղղակի երկխոսությանը, հայտարարել է երկրի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավար Աբբաս Արաղչին։ Հիշեցնեմ, Թրամփը անցած ամիս բանակցությունների հրավեր էր ուղարկել Իրանի գերագույն հոգևոր առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեին, զուգահեռաբար ակնարկելով, որ Միացյալ Նահանգները պատրաստ է նաև ռազմական գործողությունների, եթե դիվանագիտությունը ձախողվի։ Միացյալ Նահանգների սահմանած աննախադեպ մաքսատուրքերից հետո աշխարհի շատ երկրներ ստիպված են հանդես գալ պատասխան նախաձեռնություններով։ Եվրամիության երկրները առաջիկա օրերին ԱՄՆ-ից ապրանքների ներմուծման դեմ մինչև
28 միլիարդ դոլարի մաքսատուրքերի առաջին փաթեթն են հաստատելու։ Ըստ այդմ լրացուցիչ մաքսատուրքեր են սահմանված հացահատիկային ապրանքների, մսի, գինու, փայտի, հագուստեղենի և այլ ապրանքների վրա։ Փաթեթի հաստատման դեպքում կիրառման առաջին փուլը սկսվելու է ապրիլի 15-ից։ Ադրբեջանում ռուսական տան հարցում Մոսկվան ու Բաքուն փոխզիջում են փնտրում, հայտարարել է Ռոսսոտրուդնիչեստվոյի ղեկավարը Եվգենի Պրիմակովի գնահատմամբ երկու երկրներն էլ կառուցողական են տրամադրված և լավատես են, որ լայնածավալ աշխատանքը կվերականգնվի։ Հիշեցնեմ, որ տարեսկզբին Բաքուն նոտա էր հղել Մոսկվային Ադրբեջանում Ռուսաստանի տան գործունեությունը դադարեցնելու համար։ Ադրբեջանական լրատվամիջոցները գրում էին, որ ռուսական մշակութային կենտրոնը իբր զբաղվում է հակաադրբեջանական քարոզչությամբ ու լրտեսություն է իրականացնում։ Այլ թեմաներով շարունակենք թողարկումը, հատկապես այս օրերին, երբ թշնամին անհանգիստ շարժումներ է անում սահմանին, սոցիալական տիրույթում էլ ինչ-որ անհանգստություն է նկատվում։ Սնկի պես օրորի աճում են տելեգրամ ալիքները, որոնք պարբերաբար սահմանի ու զինուժի մասին կեղծ լուրեր են տարածում։ Պաշտպանության նախարարությունը հորդորում է զգույշ ու զգոն լինել։ Ամեն ինֆորմացիա չէ, որ ճիշտ է։ Տելեգրամում կրկին անհայտ ծագման ալիքներ են ակտիվացել, որոնց բովանդակությունը հայերեն է, բայց կան հիմնավոր կասկածներ, որ այդ ալիքները ստեղծվել են Հայաստանից դուրս։ Պաշտպանության նախարարությունից են հաստատում։ Այդ ալիքներում հրապարակվում են տարատեսակ տեղեկություններ, որոնք առնչվում են պաշտպանական ոլորտին, բանակային առօրյային, համառասարակ Հայաստանի Հանրապետության բանակին եւ նաեւ տեղեկություններ սահմանային տիպեր գրակոչների կամ որոշակի տեղաշարժերի վերաբերյալ։ Դուք մտածում եք, այսինքն, որ այդ ալիքները ստեղծվել են ադրբեջանցիների կողմից։ Մենք շեշտում ենք, որ այդ ալիքները ստեղծվել են Հայաստանից դուրս, առանց մասնավորեցնելու, թե կոնկրետ որ երկրում են ստեղծվել կամ որ երկրից են այդ ալիքները վարում։ Պաշտպանական գերատեսչությունից չեն մասնավորեցնում, թե հատկապես որ ալիքների մասին է խոսքը, դրանք չտիրաժավորելու նպատակով մտավախություն ունենալով, որ մարդիկ կսկսեն կենտրոնանալ դրանց ուղղությամբ եւ մեծաքանակ հետևորդներ կհավաքագրվեն։ Մասնագետն ասում է, սովորական քաղաքացին չի կարող ինքնուրույն տարբերել կեղծ էջերը, հատկապես Տելեգրամում։ Շատ հեշտ այսօր հնարավոր է վարել կամայական լեզվով Telegram-ի էջ ներկայանալ որպես երկրի գորություններ արտադրող տեղական Telegram-յան էջ, բայց լինել թշնամի երկրից, հա։ Հատկապես հիմա այդ ավելի է շտացել, եթե ադրբեջանական հատուկ ծառայությունները ունեն իրենց մոտ հայերեն գրողներ, հիմա առավել եւս հեշտ է, որտեղ արհեստական բանականությունով այդ հայերեն տեքստերը րոպեների ընթացքում կարելի է գեներացնել։ Անդրադառնալով բանակին, պաշտպանության նախարարությունից հորդորում են բանակային դիրքերին եւ առհասարակ պաշտպանական ոլորտին առնչվող ցանկացած տեղեկություն հրապարակելուց առաջ անհրաժեշտ ճշգրտումներ կատարել հենց պաշտպանության նախարարության հետ, զգոն լինել։ Սիլվի Մուրադյան, ժամը լրատվական։ Իսկ երեխայի նախ ու վախով մանկապարտեզ ուղարկելու էջը փակվում է։ Երևանի քաղաքապետարանը համայնքային մանկապարտեզներում տեսահսկման համակարգեր է տեղադրում, բայց երեխաներին հետևելու հնարավորություն կունենան միայն պատասխանատուները։ Ծնողներին ամենօրյա ռեժիմով վիդեոները դիտել չեն թողնի։ Քաղաքապետարանում վստահ են, սա արվում է առաջին հերթին երեխաների պաշտպանության համար։ Ծնողներն էլ չեն մտածի, ով ինչպես վերաբերվեց իր փոքրիկին, իսկ թե ինչու են մայրաքաղաքի վարչական շրջանները թերակատարել բյուջեն, գիտի Նաիրի Մուրադյանը։ Վարչական շրջանները առաջին եռամսյակային սեփական եկամուտները պլանավորվածից քիչ են հավաքել։ 17 միլիարդ 24 միլիոն 163 հազար դրամի փոխարեն հավաքվել է 16 միլիարդ 58 միլիոնը։ Կատարողականը 94.3%, թերակատարումը 965 միլիոն դրամ։ Թերակատարման հիմնական պատճառ է հանդիսացել փոխադրավարձի գծով եկամուտների թերհավաքագրումը շուրջ 1.5 միլիարդ դրամ, որը պայմանավորված է Երևան քաղաքի հավաքանու տարբեր որոշումներով, նշված եկամտատեսակի մասով սահմանված արտոնություններով, այդ թվում նաև մինչ 2025 թվականի փետրվարի 28-ը ձեռք բերված փաթեթների համար լրացուցիչ 1 ամիս անվճար երթևեկելու հնարավորության տրամադրմամբ։ Շտաբ բուժօգնություն ընկերությունում ներդրված հետադարձ զանգի համակարգը հնարավորություն է տվել կանչերը սպասարկել 100%-ով։ Ուշացումով կամ անպատասխան զանգեր ըստ Երևանի քաղաքապետանի աշխատակազմի առողջապահության վարչության պետի չկան։ Համակարգը կներդրվի նաև համայնքային առողջապահության կենտրոններում։ Համարյա թե պրակտիկորեն չենք ունենում բաստողնված զանգ եւ բողոք, նույնը ուզում ենք ներդնենք առողջության կենտրոններում։ Որքան էլ որ տարօրինակ չէ, բայց ժամանակին մենք այդպիսի ժամանակներ ունեցել ենք, երբ որ մարդը ցանկում է շտապ օգնություն եւ կարող էր հասանելի չլիներ
շտապ օգնություն է, հիմա նմանատիպ դեպքերը բացառված են։ Երևանի համայնքային մանկապարտեզներում կտեղադրվեն տեսախցիկներ։ Սա ըստ քաղաքապետարանի առաջին հերթին երեխաների անվտանգության մանկապարտեզների գործունեությունն առավել վերահսկելի դարձնելու նպատակով են անում։ Ընդհանուր առմամբ ձեռք է բերվել 1700 տեսախցիկ։ Ծրագրի առաջին փուլում 158-ն արդեն տեղադրվել է։ Հաշվի առնելով, որ պայմանագրով ստանձնած պարտավորությունների կատարման ժամկետը սահմանված է մինչև մայիս ամսվա վերջ, խնդրում եմ հանձնարկանի ժամկետը երկարաձգել մինչև հունիսի 1-ը վերջն արդյունքը ձեզ զեկուցելու նպատակով։ Շատ լավ, երկարաձգենք մինչև հունիս ամիս։ Քաղաքապետարանը տեղեկացնում է, որ անցած տարիներին դիտարկվող քաղաքներում փոշու ամենաբարձր մակարդակը գրանցվում էր Երևանում։ 2024-ին այդ ցուցանիշը նվազել է, եւ Երևանը 4-րդն է օդի աղտոտվածությամբ։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Նուբարաշեն քրեակատարողական հիմնարկում տեղի ունեցածի շուրջ աղմուկը չի մարում։ Արդյոք ցմահ դատապարտյալներին ծեծել են հարցին, պատասխանատուներն ասում են, օրենքի շրջանակում են գործել։ Իրավապաշտպանները սակայն հակառակն են պնդում անգամ անուն ազգանուն հրապարակում, ով դեպքի օրը արյուն լվա է եղել։ Ի վերջո ինչ է կատարվել քրեակատարողականում, Սիլվի Մուրադյանի տեսանյութում։ Դոլյա Վարավսկայա երգն ու սպեցնազն է մտել, պատմում է իրավապաշտպանը։ Նրան էլ երկողներն են պատմել։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանը նախ սոցցանցում գրեց, թե դաժան ծեծից հետո են բանտից իրեն ահազանգել։ Հետո լրագրողներին է պատմում, որ սպեցնազից 30-ից 40 հոգով նախ ավերել են բանտախցերը, գետնին թափել ամեն բան, շպրտել սնունդը, հագուստեղենը, գետնին գցել դատապարտյալին, կանգնել վրան ու սկսել են հարվածել մահակներով։ Ուրեմն զբոսանքի ժամանակ երգել են դատապարտյալները տարբեր երգեր, ինչ որ մեկը երգել է Դոլյա Վարավսկայա։ Ու դրանից հետո, երբ որ հենց դրանից հետո է եղել այս ամեն ինչը, այդ սպեցնազը, որը իրենց խփում էր, ասում էր դուք պետք է երգեք Գասպադա օֆիցերի։ Դեպքից հետո արդարադատության նախարարը վստահեցրեց, որ քրեակատարողական հիմնարկում իրավաչափ համարժեք պատասխանից բացի որևէ այլ բան չի կարող կիրառվել։ Ազատությունից զրկված անձանցից ոմանք ՄԻՊ գրասենյակի ներկայացուցիչներին տեղեկություններ են ներկայացրել նույն օրը քրեակատարողական ծառայության հատուկ նշանակության բաժնի ծառայողների կողմից գործադրված իրենց պնդմամբ անհամաչափ ֆիզիկական ուժի կիրառման, վիրավորանքներ եւ հայհոյանքներ հնչեցնելու մասին։ Պաշտպանի աշխատակազմի ներկայացուցիչներն արձանագրել են ազատությունից զրկվածների մարմնական վնասվածքները։ Մենք երբ որ հասել ենք տվյալ դեպքում որևէ ոչ իրավաչափ գործողություն արդեն իսկ չի եղել, որովհետև արդեն իսկ կանխված է եղել ըստ արդեն ծառայության պարզաբանման, որովհետև այդտեղ կանխվել ասածը դուրս են բերվել ենթադրվում է այն դատապարտյալները իրենց խցերում խուզարկություն է իրականացվել, որից հետո նորից այդ անձինք նաև տեղավորվել են այդ խցեր։ Այսինքն մեր այցի պահին Տիկին Ալեքսանյան որևէ ընթացիկ գործողություն իրականացնելու պահ չի եղել, այսինքն ավարտված է եղել։ Եղել է, ձեզ ասել են դատապարտյալները։ Այո։ Ժաննա Ալեքսանյանի պնդմամբ, եթե ինքը չհազանգեր, բանտարկյալները առնական եղած կմնային գետնին, քանի որ նրանց բուժօգնություն չեն ցուցաբերել։ Իսկ ձեր գնալուց հետո երեկոյան կողմը բերել են կոտրված թևով ծմա դատապարտյալի։ Տիկին Ալեքսանյան, մեր ես կարող եմ անուն ազգանուն ասել։ Եթե դժվար չի ասեք, մենք կփորձենք, բայց մեր աշխատակիցները մինչև օրվա ժամը 9:00 եղել են քրեակատարողական հիմնարկում։ Ուշ ժամի են բերել, էլի։ Արարատ Մուրադխանյան։ Արդարադատության նախարարության քրեակատարողականի սոցիալական աշխատանքների բաժնի պետի տեղակալն էլ պնդեց, որ ֆիզիկական ուժի կիրառումը սխալ ընկալում է։ Ձեռքը ոլորելը եւս ֆիզիկական ուժի կիրառում է, եղել են կապտուկներ, քանի որ դիմադրել են, ու իրենք ըստ պաշտոնյայի օրենքի շրջանակում են գործել։ Այնինչ իրավապաշտպանը պնդում է, թե բանտարկյալներն առնական են եղել եւ ստացել են կոտրվածքներ։ Սիլվի Մուրադյան, ժամը լրատվական։ Ֆինանսական շարժերին պետք է ուշադիր լինել, ձեր դրամապանակ մտած ու դուրս եկած ամեն կոպեկ խոշորացույցի տակ կարող է լինել։ Եթե անգամ այդ գումարը մի քանի հազար դրամ է, բայց օրվա մեջ մի քանի անգամ միևնույն մարդուց մուտքագրվում է ձեր անձնական հաշվին, ու եթե վաղը մյուս օրը օրինակ չկարողանաք Պեկին ապացուցել, որ այդ գումարը ոչ թե եկամուտ է, այլ նվիրատվություն, խնդիրներ կունենաք։ Պետական եկամուտների կոմիտեն հայտնել էր, որ նվազեցվող եկամուտների մասով սահմանվել է շեմ 300,000 դրամ եւ մինչեւ այդ շեմը ստացված եկամուտները հայտարարատուն կարող է չհայտարարագրել։ Այս շեմը վերաբերում է նվիրատվությամբ, անհատույց փոխհարությամբ գույքի օտարումից միանվագ ստացված չհարկվող եկամուտներին։ ՊԵԿ-ը հայտնել էր նաեւ, որ 300,000 դրամի շեմը վերաբերում է յուրաքանչյուր գործարքին, այլ ոչ թե նմանօրինակ գործարքների հանրագումարին։ Այլ քաղաքացիներից նվիրատվությամբ ստացված գումարները համարվում են չհարկվող եկամուտներ
Դրանք հայտարարագրի մեջ լրացվում են, բայց եկամտային հարկի պարտավորություն չի առաջանում, քանի որ դրանք չհարկվող եկամուտներ են։ Ընդ որում սահմանվել է չափ։ Եթե միանվագ նվիրատվությամբ ստացած գումարը չի գերազանցում 300,000 դրամը, այդ գումարները հայտարարագրում կարող են չլրացվել։ Գործարար Սամսոն Գրիգորյանն է Facebook-յան էջում գրառում արել, նշելով, թե մինչև 300,000 դրամի չափ հաշիվների մուտքերը քաղաքացու համար խնդիր անպայման կստեղծեն եւ որ քաղաքացիները մոտ ապագայում պետք է պատասխան տան իրենց հաշիվներին մուտք արած բոլոր գումարների համար։ Սամսոն Գրիգորյանի ձևակերպմամբ, եթե քաղաքացին չկարողանա ապացուցել դրանց ապօրինի եկամուտ չլինելը, հարկվելու է, որոշ դեպքերում ըստ գործարարի տուգանվելու, նույնիսկ կձերբակալվի, կախված գումարի մեծությունից եւ հաճախականությունից։ Գործարարի հորդորն է ավելի լուրջ վերաբերվել ֆինանսական շարժերին։ Յուրաքանչյուր փոխանցում անելն ու ստանալը ըստ նրա քաղաքացու անձնական խնդիրը չէ միայն, այն լինելու է պետության վերահսկողության տակ։ Եթե ձեզ մոտ լինեն հատկացելի գործարքներ, որոնք պետք է համարի, որ դրանք կարող են լինել եկամուտ, որևէ գործունեությունից ստացած շահույթ, թեկուզ լինի 1000 դրամ, թեկուզ լինի 2000 դրամ, կապ չունի։ Վաղը մյուսօր դուք պետք է որևէ խնդիրներ եք ունենալու, ձեզ անպայման կանչելու են եւ պահանջելու են բացատրել, թե այդ գումարները ինչու, ինչպես եւ ինչու են այդպիսի մեծ հաճախականությամբ փոխանցվում ձեզ։ Գրիգորյանը Ղազախստանի օրինակներից է բերում։ Այդ երկրում քաղաքացիները պետք է բացատրեն, թե ինչու են իրենց բնակության վայրից եւ աշխատավայրից հեռու գտնվող վճարային տերմինալից գումար մուտք արել իրենց հաշիվներին։ Ղազախստանում քաղաքացիները պետք է բացատրություն տան նաեւ, թե որտեղից իրենց այդ գումարները հակառակ դեպքում հարկ կվճարեն, նույնիսկ մի քանի տարվա կուտակված հարկեր։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Իսկ կրթության մի խումբ մասնագետներ կարծում են, որ ոլորտը այսօր լավ օրեր չի ապրում ու սա միայն այն պատճառով է, որ փոփոխություններ անելիս մասնագետներին չեն հարցնում պատասխանատուները կամ էլ անտեսում են նրանց։ Արդյոք պատահական էր հայոց պատմությունը Հայաստանի փոխելը կամ եկեղեցու պատմությունը որպես առանձին առարկա չեղարկելը, հարցնում է մասնագետը։ Հանրակրթության նոր թափորոշիչն արդեն գործում է 7 դասարաններում, ընդգրկելով սովորողների 63%-ը։ Սա զուգակցվել է դասագրքերի ոլորտի ռեֆորմով։ Կրթության ոլորտի պատասխանատուն է տեղեկացնում։ Այս տարիների ընթացքում որոշ դասագրքերում բովանդակային եւ արմատական փոփոխություններ են արվել, որոնց հետ մասնագետներից շատերը մինչեւ այսօր էլ անհամաձայնություններ ունեն։ Մենք առաջին անգամ խնդիր ունենք, որ չունենք դպրոցներում դասագրքեր արդեն։ Բնակ հայոց պատմության 10 դասան դասագիր մենք չունենք։ Անցած չարցրին, այս բարել չարեցին։ Դա արդեն բարեփոխում չի, այլ չարափոխում է։ Մենք ունենք 7 եւ 8-րդ դասանի դասագրքեր, որոնք ուղղակի չուրիմացություն են, դրանք գրված են անգրագետ ձևով, գրքի ամեն էջի վրա կարելի է գտնել մի քանի տասնյակ սխալներ եւ որևէ պատմաբան դրանց մասին դրական չի արտահայտվել։ Բովանդակային կոպտագույն սխալներ կգտնես ամեն երկրորդ դասագրքում, ձևախեղումներ անթիվ անհամար։ Օրինակ հայոց պատմություն առարկայի վերնագիրը փոխեցին դարձրին Հայաստանի պատմություն։ Մասնագետները պնդում են դասագրքից դուրս մղեցին նաև Արցախյան ազատամարտի հերոսական էջերը։ Հայոց եկեղեցու պատմություն առարկան առհասարակ դադարեց որպես առանձին առարկա գոյություն ունենալ։ Տեղավորեցին մեկ այլ դասագրքում, փոխեցին նաև ռազմագիտության դասագրքերը, ելի մի շարք սխալներով։ Արժեքները գլխիվար են տալիս, հակասություն է առաջանում այլ արժեքներով դաստիարակված ուսուցչի եւ այսպես ասած նոր արժեքներով դաստիարակվող աշակերտի միջև, երբ որ ուսուցիչը չի կարողանում հասկանալ այն, ինչ որ այդ դասագրքում գրված է, որովհետեւ նրա արժեքները լրիվ ուրիշ են, եւ նա պետք է ձևախեղված, խեղաթյուրված ձևով դա ներկայացնի աշակերտին, արդյունքը դինում է այն, ինչ որ մենք հիմա ունենք։ Կրթական բարեփոխումների քողի տակ հիմնովին քանդում են կրթությունը, ասում են մասնագետները, նկատում սեռական դաստիարակությունը մեր երեխաների կյանքում կարևորելով կրթության որակ ու չափանիշ չի սահմանվում։ Տպավորություն է, թե ամեն ինչի համար ժամանակ կա, բացի ազգային ինքնագիտակցություն ու արժեհամակարգ սահմանելուց։ Երբ որ դասագրքերից հանվում են ազգային արժեքները կամ դրան մոտիկ գաղափարները եւ դասագրքերից դուրս է գալիս Արարատ լեռան նկարը, պատկերը, դրանք էական ազդեցություն են ունենում մարդկանց մտածողության վրա։ Ինչ որ մինչև հիմա արվել է, առանց մասնագետների կարծիքը հաշվի առնելու է արվել։ Հետևաբար իրենք մասնագիտական կարծիքի կարիք չունեն։ Այդ մարդիկ ովքեր նման բարեփոխումներ անում կամ մասնագիտական գրքեր են գրում առանց մասնագետների հարցնելու, մասնագետ չլինելով, դա խոսում է շատ ծանր վիճակի մասին։ Եվս մի քանի տարի նույն ձեռագրով ու այլևս չենք ունենա կրթություն։ Մասնագետները պնդում են առանց այդ էլ 30 տարի անտեսված կրթությունն այսօր էլ լավ օրեր չի ապրում։
Սվետլանա Ավդիշյան, ժամը լրատվական։ Եվս մեկ դադար ունենք, կվերադառնանք րոպեներանց։ Անհուսալի վարկերից ամսական մարում եկամտահարկի չափ համակարգում ավելի քան 3000 հայտ կա։ Մենք վերադարձանք, դուք դիտում եք ժամի գլխավոր թողարկումը։ Վայր, որտեղ գնումները արվեստոտ են, իսկ առևտրային տարածքում քեզ օպերայում է զգում։ Կանանց մեկ ամսյակի կապակցությամբ Դալմա Garden Mall-ը կրկին հետաքրքիր անակնկալ է մատուցել իր հաճախորդներին։ Բալետի երեկո Դալմայում։ Այո, ճիշտ լսեցիք։ Առաջին անգամ Հայաստանում բարձրարժեք արվեստը առևտրի կենտրոնի բեմում է։ Դալմա Garden Mall-ը կանանց մեկամսյակի առթիվ ապրիլի 5-ին բալետային ներկայացումների երեկո էր կազմակերպել մոլի այցելուների համար։ Մեկ բեմադրությամբ ներկայացվեցին Կարմեն, Կարապիլիջ եւ դիմակահանդես հանրաճանաչ բալետային ստեղծագործություններից հայտնի հատվածներ։ Այս միջոցառումը իր տեսակով բացառիկ է, որովհետև ես չեմ հիշում, որ երբևէ նման բան եղած լինի, որ առևտրային մոլում բարձր արվեստի միջոցառումը մենք չնայած հաճախ անում ենք օպերայի եւ բալետի ազգային ակադեմիայի հետ կամ Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ, բայց բալետը լինի մոլում, սա աննախադեպ է ու առաջի անգամ է։ Այս ձևաչափով բալետային ներկայացում առաջին անգամ էր անցկացվում Հայաստանում։ Ալեքսանդր Սպենդիարյանի անվան օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի հետ են աշխատել մոտ 30 րոպեանոց բեմադրություն ունենալու համար։ Նպատակային է, որ բարձր արվեստը, բարձր մշակույթը դարձնենք ավելի հասանելի բոլորի համար, օգտագործենք մեր հարթակը, որտեղ ամսական մի քանի 100,000 մարդ է գալիս եւ իրենց մոտեցնենք արվեստին։ Սա Դալմա Garden Mall-ի առաջին փորձառությունը չէ մշակութային ինքնատիպ միջոցառումներ կազմակերպելու հարցում։ Վերջին տարիներին առևտրի կենտրոնը դարձել է մի տարածք, որտեղ գնումները միահյուսվում են արվեստի հետ։ Մոլը պարբերաբար հանդես է գալիս մշակութային տարատեսակ նախաձեռնություններով, հրավիրելով երգչախմբերի, ջազային բենդերի եւ այլ արտիստների։ Մարտի 8-ին ընդամենը մեկ ամիս առաջ նաև օպերայի եւ բալետի ազգային ակադեմիական թատրոնի օպերային երգիչների հետ այստեղ հետաքրքիր ֆլեշմոբ արեցինք, երգիչները ծաղիկները ձեռքներին տարբեր խանութներից դուրս էին գալիս եւ երգելով գեղեցիկ երգեր երգելով վերջում նվիրում էին մեր այցելուներին համ օպերայի հրավիրատոմս էին նվիրում, համ ծաղիկներ էին նվիրում։ Բալետային երեկոյի ներկաները դեռ շատ երկար կհիշեն զգացողությունները, որ ունեցան ներկայացումը դիտելիս։ Նախաձեռնության հեղինակներն ասում են, մշակութային նման անակնկալներ առաջիկայում շատ են լինելու։ Սվետլանա Ավդիշյան, Զոհրաբ Քարամյան, ժամը լրատվական։ Մեկնարկել են անհուսալի վարկերի ամսական մարումները համակարգում այս պահին ավելի քան 3000 հաստատված հայտ կա։ Այս ծրագրից կարող են օգտվել այն քաղաքացիները, ովքեր բանկերում կամ վարկայիններում մինչև 1 միլիոն դրամ վարկ ունեն ու սև ցուցակում են առնվազն 3 տարի, այս եւ օրվա այլ կարևորը մեկ տեսաշարում։ Զինծառայողների մահվան դեպքերի թիվը 50% նվազել է։ Գլխավոր դատախազության անցած տարվա գործունեության հաղորդման մեջ կարդում ենք. նախորդող տարվա համեմատ մահվան դեպքերը նվազել են 265-ով, որը 11.2% է։ Դրանցից 762-ը 36.4% եղել են պատահարներ, 1331-ը 63.6% հանցագործություններ։ Մահվան դեպքերի բաշխվածությունը հետևյալն է. հակառակորդի կողմից սպանություն 4, սպանություն 5, անզգուշությամբ ինքնասպանության հասցնել 7, ճանապարհատրանսպորտային պատահար 4, մարտական մեքենա վարելու կանոնների խախտում 1, ավիավթար 2, հիվանդություն 3, դժբախտ պատահարից էլ 1 զինծառայող է մահացել։ 1900 անհուսալի վարկառուի համար յուրաքանչյուրի եկամտահարկի չափ իրականացվել է անհուսալի վարկից ամսական մարում։ Պետական բյուջեից մարտի համար ֆինանսավորվել է 76 միլիոն դրամ։ Ծրագրի շրջանակում այս պահին համակարգում 3200 հաստատված դիմում կա։ Անհուսալի վարկեր ունեցողների աջակցության ծրագրից կարող են օգտվել կենտրոնական բանկի լիցենզավորված բանկերում եւ վարկային կազմակերպություններում վարկային պարտավորություն ունեցող այն անձինք, որոնց բոլոր վարկերի մայր գումարների հանրագումարը դիմելու օրվա պահին քիչ է 1 միլիոն դրամից եւ այդ վարկերը անհուսալի դասում են առնվազն 3 տարի։ Արաքս թռչնաֆաբրիկայի արտադրական գործունեությունը կասեցրել են։ Սննդամթերքի անվտանգության տեսչականը ստուգել է թռչնամիսը, նմուշարման մեջ պաղեցված, սառեցված հավի մսի ցուցանիշները չեն համապատասխանել Մաքսային միության կանոնակարգերով սահմանված պահանջներին, որոշել են թռչնամսի արտադրությունը կասեցնել եւ սահմանվել է խախտումները վերացնելու ժամկետ։
Ապրիլի 8-ից երթևեկության կազմակերպման փոփոխություն կկատարվի Աբովյան փողոցում եւ Սայաթ Նովայի պողոտայում։ Աբովյան Աղայան փողոցների խաչմերուկից մինչեւ Աբովյան փողոց Սայաթ Նովա պողոտա խաչմերուկ կարգելվի մեքենաների կանգառը։ Կանգառելը կարգելվի նաեւ Սայաթ Նովա պողոտայում Սուրբ Աննա եկեղեցու դիմացից մինչեւ Սայաթ Նովա պողոտա Տերյան փողոց խաչմերուկ։ Պրոշյան Դեմիրճյան փողոցների խաչմերուկում էլ Պրոշյանից ձախ շրջադարձը դեպի Դեմիրճյան փողոց կարգելվի։ Փորձել են թալանել ուժը հայրենիաց կուսակցության առաջնորդ գործարար Տիգրան Արզականցյանի տունը։ Հրապարակած տեսանյութում նա երախտագիտություն է հայտնել իրավապահներին պատմել դեպքի մանրամասները։ Երեք գիշերը մեր տան անվտանգության զանգն է հնչել մի քանի անգամ։ Մենք իմացել ենք, որ մեր տունը գող է մտել։ Հանցագործներ են մտել։ Մեր ոստիկանները շատ օպերատիվ ցույց տվեցին իրենց աշխատանքը, շատ արագ եկան։ Արզականցյանը շնորհակալական խոսքն ավարտելով հետո լավ ու առողջ կյանք է մաղթել բոլորին։ Սիրանուշ Մուրադյան, ժամը լրատվական։ Իսկ այժմ ժամը հիդրոօթերևութաբանական կանխատեսումներինն է, եղանակի տեսության հովանավորն է Ֆերոսի ապրանքանիշը իր հուսալի, անվտանգ և գերխնայող գազի կաթսաներով, որոնք պաշտոնապես ներկայացված են էքստերիեր խանութների ցանցում։ Ֆերոսի եղանակ ստեղծող կաթսաներ։ Իսկ այժմ եղանակի մասին առավել մանրամասն։ Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի և Վայոց ձորի լեռներում սպասվում է 10-ից 16, Վայոց ձորի և Արագածոտնի նախալեռներում 18-ից 22, Լոռիում 12-ից 16, Տավուշում 16-ից 20 աստիճան ջերմություն։ Արարատում, Արմավիրում սպասվում է 18-ից 21, Սյունիքի հովիտներում 25-ից 28, Սյունիքի նախալեռներում 18-ից 22 աստիճան։ Երևանում գիշերը սպասվում է 8-ից 10, ցերեկը 17-ից 19 աստիճան, երեկոյան ժամերին սպասվում է 12-ից 14 աստիճան ջերմություն։ Հարգելի հեռուստադիտող, այսքանով ավարտված է ժամի գլխավոր թողարկումը, խաղաղ գիշեր բոլորիս։